Եվ սա ավելի շատ վախի ներշնչում է բոլոր այն անձանց, որոնք որոշակի հավակնություն են ներկայացնում, քարտան գործընթացում, այս կամ այն ձևով ակտիվություն դրսևորելու արժե։ Պան Աբրամյան, հանրային հավաքական տարբեր շրջանակներ չեն բացառում, որ սա նաև այս պահին տեղի ունեցողից հասարակությանը շեղելու միտում ունի, մասնավորապես Տավուշի իրադարձություններից։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են արձագանքում Տավուշում և ոչ միայն տեղի ունեցող գործընթացներին, Փաշինյանի հայտարարություններին, այդի չորս յուղերը հասնելու վերաբերյալ ինչ կարծիք եք։ Առաջին հերթին պետք է նկատել այն հանգամանքը, որ Նարեկը, Վազգենը որպես անհատներ և նաև իրենց հայտնի ոդկաստով բավականին մեծ լսարան և այս 2018-ից հետո լինելով այս իշխանությունների ամբոստ քննադատներից և իրենց մշտապես իրենց համարձակ բարքով աշխով ընկնելուց, բնականաբար մշտապես են իշխանության համար խնդիրներ ստեղծել են։ Հիմա Ոսկե պարի վերջին այդ հանդիպումները Նիկոլ Փաշինյանի ըստեղության նաև ցույց տվեցին, որ հասարակությունը տարբեր իրավիճակներով պայմանած, միգուցե մի մասը սոցիալական, մի մասը կենցաղով, մի մասը ազգային կամ պետական տարբեր թեմատիկաներով պայմանած, որոշակի ակտիվություն դրսևորում է, և բնականաբար այս փուլում իշխանության այդ ռեպրեսիոն ընդհանուր մեքենան շատ ավելի ակտիվ դրսևորումներ է անալու։ Այս փուլում դա արտահայտվել է Վազգենի և Նարեկի ձերբակալություններով, Նարեկի դեպքում արդեն կալանավորումով, Վազգենի արձով դատականից դա մի փոքր հետո արդեն կսկսեն։ Բայց արդեն ձեռագիրը պարզ է և կրկնում եմ, ցավոք այս ամենը շատ կանխատեսելի էր և տեղավորվում է իշխանության, իրականացած այդ քաղաքականության դրանդանությունից։ Պարոն Աբրամյան, տեղեկություն ունեք Տավուշում ինչ իրավիճակ է, որովհետև այնտեղից էլ տեղեկություններ են գալիս, որ բավական լարված է և ժողովրդի շրջանում, և ճանապարհների ու մարդկանց տեղաշարժի հետ կապված խնդիրները ծագել, և նույնիսկ ձերբակալություններ կան որոշակի։ Անկեղծ ասած, ձերբակալություններից տեղյակ չեմ, բայց իրավիճակը, որ լարվածություն անընդհատ մեծանալու դա ակնհայտ էր։ Դա առաջին հերթին պայմանացել նրանով, որ նույնիսկ մեկ ամիս առաջ, երեք շաբաթ առաջ, նույնիսկ այնտեղ ապրող մարդիկ դեռևս խորապես տեղյակ չէին կամ չէին հասկանում, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Ճիշտ է, թեման անընդհատ արձարծվում էր, բայց մարդկանց մոտ դեռևս ամբողջական տեղեկատվություն չկա։ Բայց Նիկոլ Փաշինյանի այցը Տավուշի մարզ և մի քանի համայնքի բնակիչների հետ հանդիպումները, այսինքն ուղիղ ձևով իր հանձնելու քաղաքականության հետ կապված վերահաստատումը ըստ էության մարդկանց բավականին մեծ անհանգստություն է պատճառել։ Սրան գումարում են նաև այն, որ տարբեր քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, մարդիկ, ովքեր թեմային տիրապետում են, անընդհատ իրենց հանրային խոսքով այդ ցույց են տալիս մարդկանց, որ սա այդ 4, 5, 6 կամ 8 բնակավայրի համայնքների բնակիչներին չի վերաբերում։ Իրականության մեջ Տավուշը խոցելի դարձելով
խոցել է դարձվում ամբողջության մեջ Հայաստանի Հանրապետությունը եւ ըստ այդմ այդ խոցելությունը եւ անվտանգային սպառնիկները վերաբերում են յուրաքանչյուրին, անկախնես թե տվյալ մարդը Հայաստանի Հանրապետության որ կետում է ապրում եւ բնական է որ այս իրավիճակում այդ իրազեկվացության մակարդակի բարձրացումը եւ հնարավոր շերտերին տեղ հասնել թե ինչ է իրական տեղ ունում մեր երկրի հետ հնականաբար այդ անհանգստության ալիքը շատ ավելի մեծացնում Thank you.